Նոյեմբերի 8-ից 14-ն կա ժամանակահատվածում քաղաքային տրանսպորտի տոմսային համակարգից օգտվել է ուղևորների 36.6%-ը միայն։ 2.206.048 ուղևորից տոմսային համակարգից օգտվել է 808.364-ը։ Նախորդ շաբաթվա համեմատ հասույթն ավելացել է 7.430.200 դրամով։ Փոքր, բայց աճ ենք ունեցել։ 538.129 ուղևոր է մեկ շաբաթում տեղից տեղ տարել բերել մետրոպոլիտենը, գործակալ հավարականում ոչ մի խոսք մարդկանց կուտակումների, դժգոհությունների վճարման հետ կապված խնդիրների մասին։ Գիծ է դուրս բերվել 2962 գնացք։ Երևանի քաղաքապետանը խստաստում է մանկապարտեզներ մատակարարվող սննդի վերահսկողությունը լաբորատոր փորձակնության, պարզվել է, որ հավի կրծքամսում և սերուցքային կարակում առկա են բակտերիաներ, մանրեներ։ Երկու դեպքում էլ խմբակարակները 3850 կիլոգրամ հավի մսի և 2270 կիլոգրամ սերուցքային կարակի օգտագործումը դադարեցվել է։ Նախկինում հանդուրժվող մոտեցումները սննդի որակի վերաբերյալ այլևս չեն կարող մեր կողմից ընդունվել։ Աշապնյակ վարչական շրջանը նոր ղեկավարունի Սերոբ Սարգսյանն է։ Սարգսյան, շնորհավորում եմ ձեզ։ Արմեն Հովակիմյան, լրաբեր։